Instagram-յան գրառում էի արել Լեջում, երևի կարդացել եք, իմ մանկության քաղաքն է։ Ես այստեղ շատ եմ եղել, ես այստեղ ունեմ մորաքույրներ եւ շատ ազգականներ, բարեկամներ, ընկերներ, որովհետեւ ամեն տարի գալիս էի այստեղ հանգստանալու ամառանը։ Եվ ունեմ ընկերուհիներ, որ արդեն իմ տարիքին են, այն ժամանակ երեխա էին, իհարկե զոհեր էլ եղան, ես հիշում եմ հենց նույն տարին այստեղ էի, սեպտեմբեր ամսին, ու երբ մեկնեցի Երևան, արդեն դասերը սկսվեցին, իմացա, որ իմ այդ ընկերուհիներից մահացել են, շատ ցավոտ էր ինձ համար։ Հետո տարիներ շարունակ չէի կարողանում գալ, այնուհետև սկսեցի այցելությունները, երբ արդեն բեմում էի, եւ իմ բոլոր այցելությունները այստեղ եղել են միմիայն բարեգործական, մակոնել կհաստատի, կարծեմ ինքն էլ է կազմակերպել այստեղ համերգ եւ մանկատան եւ տարբեր առիթներով այդ բոլոր համերգները անվճար են եղել եւ այդպես էլ պետք է լիներ, այսինքն ուրիշ կերպ հնարավոր չէր։ Եվ կարծում եմ մեր բոլոր արվեստագետները, եթե այստեղ գալիս են, պիտի գան միայն երգելու կամ ելույթ ունենալու, այլ ոչ գումար վաստակելու։ Իսկ այս անգամ իհարկե առաջարկը Գյումրու օրվա նվիրված, նորից անմիջապես այո էր, իհարկե ուրիշ կերպ էլի չէր կարող լինել, ես չգիտեի ինչ է լինելու, ես ասացի, որ ինձ գումար պետք չի, ես գալու եմ, իսկ Լիլիթը ասեց, չէ, մենք գումար նախատեսել ենք, ես ասացի, ինչ ուզում եք արեք այդ գումարը, ինձ պետք չի։ Այնուհետև, երբ որ ասեց ինչի համար է արդեն, ես իհարկե շատ ուրախացա, որ այս գործիքները կլինեն ու մեր երեխաները կօգտվեն գործիքներից, Աստված մեզ երգիչներին ձայն պարգևել է եւ ինձ գործիք պետք չի, երբեւե գործիք պետք չի եղել եւ դրա անհրաժեշտությունը ես չեմ զգացել, բայց կան մարդիկ, ովքեր գործիքով են նվագում եւ անպայման պետք են նրանց, երեխաներին, որոնք հետո ապագայում կդառնան երաժիշներ, աստվածտա մեծ երաժիշներ դառնան եւ մեր ազգը արժանապատվորեն ներկայացնեն աշխարհին։ Մշակույթը առաջինն է, որ ազգ է ներկայացնում եւ մենք պարտավոր ենք, բոլոր բարերարները պարտավոր են, եթե ունեն այդ հնարավորությունը, աջակից լինեն։ Իսկ երաժիշտը մանավանդ պետք է աջակից լինի երաժշտին, արվեստագետին, մշակույթի ներկայացուցչին, որպեսզի մենք կարողանանք մեր ազգը բարձր ներկայացնել ամբողջ շնորհավորում եմ քաղաքի օրվա առիթով, շնորհակալ եմ Լիլիթ ջան այս գեղեցիկ նախաձեռնության համար, որ ինձ էլ մասնակիցը դարձրի։ Իսկ այսօր երեկոյան բոլորի հրավիրում ենք սիրով, եւ երկրորդ ինձ համար հպարտությունը նաեւ, որ ես ելույթ կունենամ այստեղի մեր ժողովրդիկների նվագախմբի հետ, պետական Գյումրու։ Մի քանի օրը մենք փորձենք անում եւ մենք ընկերացել ենք հրաշալի նվագախմբը, եւ այսօր կգա կտեսնեք, ճիշտ է, մի ժամ է տևելու մեր ելույթը, բայց Աստված տա, որ ապագայում մենք այն համագործակցենք ու արդեն մեծ համերգով այստեղ ելույթ ունենանք։ Խոստանում եմ։